Հարգարժան նախագահով, հարգելի պատգամավորներ, 8-րդ գումարման ազգային ժողովի հաշվիչ հանձնախմբի արձանագրությունը ազգային ժողովի նախագահի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Մխիթար Զաքարյանի, Արթուր Սարգսյանի և Ալեն Սիմոնյանի թեկնածությունները։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 71-ը։ Բացելով գաղտնի քվեարկության քվեատուփը, հաշվիչ հանձնախումբը պարզեց. քվեատուփում առկա էր 71 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Մխիթար Զաքարյան 0, Արթուր Սարգսյան 0, Ալեն Սիմոնյան 71։ Արձանագրությունը ստորագրել են նախագահը, քարտուղարը և անդամներից Խանդանյանը, Մինասյանը, Աղազարյանը, Մանավազյանը։ Այսպիսով ազգային ժողովի նախագահ է ընտրվել պարոն Ալեն Սիմոնյանը։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք բոլորի անունից շնորհավորել պարոն Ալեն Սիմոնյանին ազգային ժողովի նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Ձայնը տրվում է ազգային ժողովի նախագահ պարոն Ալեն Սիմոնյանին։ Որ ասում էի, իմ նախագահությունը 4-5 ժամվա պատմություն է, չէին ավարտում մեր ընկերները։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում բարձր վստահության համար, վստահ եմ, մեր աշխատանքները կհաջողեն, իսկ մենք կհանդիպենք վաղը ժամը 10:00-ին, նիստը ավարտված է, շնորհակալություն։